Այսօր Հայաստանի հավաքականը Բուխարեստում կմրցի Ռումինիայի ազգային թիմի հետ։ Ֆրինյուզը բացառիկ ռեպորտաժ է պատրաստել մրցավայրից։ Իսլանդիայի դեմ խաղից հետո Հայաստանի հավաքականը Ռումինիա ժամանեց հոկտեմբերի 9-ի երեկոյան։ Հյուրանոցի մուտքի մոտ հայ երկրպագուները մեր տղաներին դիմավորեցին զուռնա դհոլով։ Նշենք, որ Բուխարեստում բավականին ցուրտ եւ անձրևային եղանակ է։ Ցերեկը օդի միջին ջերմաստիճանը կազմում է +10 աստիճան։ Covid-ային սահմանափակումները խիստ են։ Քաղաքն անհամբերությամբ սպասում է ֆուտբոլային դիմակայությանը։ Հոկտեմբերի 10-ին նորակառույց Ցյաուա մարզադաշտում կայացավ մեր ընտրանու նախախաղային մարզումը եւ մամուլի ասուլիսը, որին Խոակին Կապարոսի հետ միասին ներկայացավ Ալաշկերտի պաշտպան Տարոն Ոսկանյանը։ Մենք կարող ենք ասել, որ մրցակիցը շատ ուժեղ թիմ է։ Առաջին խաղում արդեն որ խաղացինք, զգացինք նրանց ուժը, փորձենք մաքսիմալ կենտրոնանալ, որպեսզի վաղը կարողանանք նույնպես հաղթել։ Իսպանացի մասնագետն էլ նշեց, որ Իսլանդիայի դեմ ծանր խաղից եւ ճանապարհորդությունից հետո դեռ ժամանակ կա վերականգնվելու եւ ռումինացիների դեմ հանդիպմանը պատշաճ կերպով ներկայանալու համար։ Նախախաղային մարզումից առաջ Հենրիխ Մխիթարյանը ջերմ հանդիպում ունեցավ Հայաստանի հավաքականի նախկին գլխավոր մարզիչ ռումինացի Միխայ Ստոյկիցայի հետ։ Աշխարհի 2022 թվականի առաջնության ընտրական փուլի Ռումինիա-Հայաստան հանդիպումը կմեկնարկի Երևանի ժամանակով 22:45-ին։ Խաղը կսպասարկի իտալացի Դանիելե Օրսատոյի գլխավորած մրցավարական բրիգադը։ Յոթերորդ տուրից հետո Հայաստանի հավաքականը 12 միավորով կիսում է ընտրական J խմբի երկրորդ երրորդ հորիզոնականները Հյուսիսային Մակեդոնիայի հետ։ Ռումինացիները 10 միավորով 4-րդ տեղում են։ Հաջողություն ենք մաղթում մեր ազգային թիմին։ Սամվել Սուքյասյան, Բուխարեստից հատուկ Ֆրինյուզի համար։